Եթե այն ժամանակ չեն կարողացի, ապա հիմա ի՞նչն է իրանց մոտ փոխվել։ Մտածելակերպը թե տերերը։ Մենք գալու ենք եւ ազատագրենք Երևանը եւ շատ կարճ ժամանակահատվածում բերելու ենք իշխանապահության։ Հակահայկական լուրջ ծրագիր է աշխատում Հայաստանում եւ նույնն էլ շարունակվելու է, եթե ընտրվի իշխող կուսակցությունը։ Բայց ես ասեմ, որ մեր կուսակցությունը եւ մեր ակտիվը իր պոտենցիալը լրիվ մաքսիմալ աբարոտների վրա օգտագործում է, ես չեմ վախենա ասեմ, որ մենք պատրաստ ենք միջև մատորը վառի, հա, որովհետեւ մենք բարձր ռիսկային գոտում ենք գտնվում։ Ձերբակալությունը երևի թե ավելի շատ վնաս հասցրեց պատվիրատուներին, քան հակառակը։ Բարև ձեզ, իրավունքի միտաղավարում հյուրընկալել ենք հանրային կուսակցության փոխնախագահ, տնտեսագետ, Երևանի ավականու տեխնացու Վահան Ավագյանի, շնորհակալություն պարոն Ավագյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Ավագյան, ընտրություններին մասնակցում եք առաջին համարի ներքո, ինչու պետք է երևանցին ընտրի հենց ձեզ։ Ճիշտ ասած, առաջի համարը լինելով պարտավորեցնում են նաև այդ դեպքում, բայց Երևանցին պետք է մեզ ընտրի նրա համար, որ մենք չենք եկել ընտրության, հենց հայտնվել ընտրությունից առաջ, այլ մենք գոյություն ունենք հենց մեր ստեղծման օրից, երբ ստեղծվեց հանրային կուսակցությունը։ Մենք ռադիկալ ընդդիմություն ենք համարվում իշխանության կողմից եւ վտանգ ենք նրանց համար, բայց իրականում մեր կուսակցությունը դա ավանդական պահպանողական կուսակցություն է, որի համար գերակշիռ է ավանդական մեր հայկական տրադիցիաները, մեր հայկական արժեհամակարգը։ Դուք ասում եք ռադիկալ ընդդիմություն, հիմա այսպես ասած քաղաքապետի թեկնածուներից սկսած հայտարարությունից մինչև Մանեթանդելյան բոլորն ասում են, որ մենք ենք իսկական ընդդիմություն։ Դուք ինչով եք տարբերվում իրենց ասել, ես կարամ ասեմ, մենք ինչով ենք տարբերվում։ Առաջերտին մենք չենք աշխատել ներկայ իշխանության մոտ, բավականին շատեր է ընդդիմություն բառը, որ օգտագործում են։ Իրանք բոլորը աշխատել են ներկայ իշխանության մոտ եւ ինչ-ինչ պատճառներով դուրս են եկել եւ հիմա նորից վերադառնում են։ Եթե իրանք կարողանում էին ինչ-որ բաներ փոխել դեպի հայկական լավ պայծառորերը, թողեն ժամանակ փոխեին, հիմա ոչ մի բան չի փոխվել։ Նույն վարչապետն է, նույն վարչապետի մոտ են գնալու զեկուցով կամ ինչ-որ դիմումներով։ Եթե այն ժամանակ չեն կարողացել, ապա հիմա ինչն է իրանց մոտ փոխվել։ Մտածելակերպը թե տերերը։ Անձամբ ձեզ ինչը բերեց քաղաքականություն, պարոն Ավագյան, նախկինում ես չեմ հիշում, որ դուք ակտիվ քաղաքականությամբ զբաղվել եք։ Ես ակտիվ քաղաքականությամբ չեմ զբաղվել, ընդհանրապես չեմ զբաղացել ոչ մի պետական պաշտոն, միշտ աշխատել եմ առևտրային ոլորտում, աշխատել եմ տարբեր ընկերություններում ղեկավար պաշտոնների, չեմ եղել պետության կառավարության ոչ մի լծակներին մոտիկ։ Բայց հասկանալով, որ Հայաստանը գահավիժում է, ես հասկացա, որ ես պետք է ինչ-որ մի իմ մասնակցություն ունենամ եւ փորձեմ Հայաստանը վերածննդի բերել։ Եվ դրա համար մենք մի քանի գաղափարակիցներով, հենց նույն Արտակ Գալստյանի հետ, որոշեցինք ստեղծել հանրային կուսակցությունը, որպեսզի մնանք Հայաստանում, մեր ընտանիքները ապրեն մեր հայ հողի վրա, ոչ թե բռնենք գաղտի ճանապարհը, գնանք հետո հերբից ասենք ինչ եղավ, ոնց որ ասում են, հիմա վանը կորցրեցինք եւ այլն եւ այլն։ Ես չեմ ուզենա, որ մենք կորցնենք Հայաստանը ներկայիս փոքրիկ, ոնց կորցնում ենք արդեն Արցախը, որ բարձր ազյաններից, բարձր դռներից արդեն իրավական կողմով արտահայտվում են, որ Արցախը դա Ադրբեջանի մաս է կազմում, եւ տարածքն է ֆիքսվում, թե ինչի այդ տարածքը ֆիքսվում, ինչից ելնելով այդ քառակուսի կիլոմետրերը, եւ շատ հարցեր կա, որոնք որ մեր ուսակցության համար կասկածի տակ են դնում բոլոր նման արտահայտությունները, մենք դրա հետ ընդհանրապես համաձայն չենք եւ մենք միշտ պայքարում ենք հենց դրա դեմ։ Ամբողջ նախընտրական քարոզարշավի ընթացքում ձեր ուժը մատնանշում էր, որ գալիս եք իշխանապահության։ Ինչպես եք պատկերացնում Երևանի քաղաքային ընտրություններով իշխանապահություն։ Ճիշտ ասած, Երևանը, երբ որ մենք ազատագրենք, հա, այս ընտրությունների միջոցով հնարավոր է, եթե իհարկե այս քաղաքական հետապնդումները գնալով տեմպը ավելի ուժեղանում է, մենք արդեն շատ քիչ մարդ ա մնացել մեր կուսակցությունից, մեր նախագահն էլ գիտեք կալանավորված է, ամեն դեպքում մենք չենք կանգնում, մենք գալու ենք եւ ազատագրենք Երևանը եւ շատ կարճ ժամանակահատվածում
բերելու ենք իշխանապահության, այսինքն մեր քայլերով, մեր աշխատանքի ձևով եւ բացահայտումներով։ Պարոն Ավակյան, 2021 թվականին էլ մի շարք քաղաքական ուժեր հենց էլի այս լոզունգներով հա գալիս են իշխանապահության, մասնակցեցին խորհրդանական ընտրություններին, արդյունքում Նիկոլ Փաշինյանը վերընտրվեց։ Հիմա մտավախություն չունեք, որ պատմությունը կրկնվելու է, այսպես ասած, Ավինյանի դեմքով։ Իրական պատմությունը անընդհատ կրկնվում է, բայց դասեր չեն քաղում մեծամասնությունը։ Իհարկե, այն ժամանակ էլ մենք մասնակցեցինք եւ մենք միակ կուսակցությունն ունենք, որ այն ժամանակ դիմեցինք Եվրոդատարան, պահանջելով, որ ընդունեն, որ այս 21 թվականի ընտրությունները ոչ լեգիտիմ են։ Կարամ ավելացնեմ, որ այդ ընտրությանը մասնակցությունը ընտրողների եղել է 42% եւ դրա 77%-ն է ընտրել։ Մաթեմատիկական հաշվարկով հասկանում ենք, որ այս իշխանությանը բերել են մոտավորապես 25-26%-ը, եւ մենք հիմա ստանում ենք այն, ինչ ստանում ենք, եւ տեղ իրենց մեղքի բաժինն էլ ունեն այն մարդիկ, ովքեր քննարկում են քաղաքականությունից են խոսում, բայց ընտրությունների չեն գնում, ակամայից իրենց չգալն են բերեց, հասցրեց մեզ տեղ։ Դրա համար ես ուզում եմ քոչ արել նաեւ բոլոր երևանցիներին, հաշվի առնելով, որ Սուրբ Աջ տոնն է Կիրակի օրը, հասկանալով այդ ամենը, ոչ եմ անում ժողովուրդ, եկեք ընտրության, կուզեք ընտրեք համար մեկ քվեաթերթիկը, կուզեք այլ ձեր նախընտրած կուսակցության քվեաթերթիկը, բայց իմ կոչը նաև, որ ինչքան շատ գաք, այդքան մեզ ավելի կօգնեք, որպիսի իշխող կուսակցության Տիգրան Ավինյանը չկարողանա օգտագործի վարչական ռեսուրսը, այսինքն ձեր շատ գալով իրանց վարչական ռեսուրսը անսպարտ չի։ Քաղաքացիների հետ հանդիպումը ինչ է հուշում, արդյոք ակտիվություն կդրսևորեն ըստ ձեզ ընտրությունների, պարոն Ավակյան։ Ճիշտն ասած, ես չէ, որ պետք է ասեմ այդ ակտիվությունը եւ հակադարձումները ինչ է կատարվում իշխող կուսակցության ներկայացուցիչների այդ բակային հանդիպումների վաղ, բոլորն էլ տեսնում են, որ շատ կարելի ասել առհամարում են, շատ անգամ առհամարում են, կամ ինչ-որ լեզվակրիվ է սկսում, ինչ-որ հարցեր են տալի, որից որ խուսափում են, եւ ես գտնում եմ, որ դա նորմալ է, որտեւ երևանցին արթնանում է, երևանցին արթնացել է, եւ հասկանում է, որ այս 30 տարվա իլյուզիա, որ մեզ պատմում են, որ սա լավ է, մենք հաղթող ենք եւ այլն եւ այլն, մեզ բերեցին, հասցրեցին այս վիճակի, որ հիմա ցեղասպանության հարցն է, դասագրքերից դուրս գալիս, մի քանի օր առաջ ծիծեռնակաբերդի ճեմուղին դա սկսեցինք հանդել, ես ոնց նայում եմ, սա ոնց որ հակահայկական լուրջ ծրագիր է աշխատում Հայաստանում, եւ նույնն էլ շարունակվելու է, եթե ընտրվի իշխող ուսակցությունը։ Ձեր քաղաքապետի թեկնածուն Արտակ Գալստյանը Կալանավայրից հա բարձրաձայնել էր, որ հավասար իրավունքները չի ապահովում թեկնածուների, եւ ինքը փաստացի զրկված է, թե հեռուստաեթերներից օգտվելու հնարավորությունից, թե իր փաստացի ընտրողների հետ հանդիպելու հնարավորությունից։ Որևէ արձագանք կա այս առումով, եւ արդյոք որևէ կերպ այդ հավասարությունը ապահովում է, թե արդեն իսկ կարող ենք արձանագրել, որ անհավասար պայմաններ եւ կողմնակալություն է լինելու։ Ու ասեմ, այո, Արտակ Գալստյանը հենց Կալանավայրից հայտարարությամբ հանդես է եկել, իրավաբանի միջոցով փոխանցել են, եւ այդ հայտարարությունը արդեն մեդիադաշտում է։ Դեռ ոչ մի փոփոխություն չկա, ոչ մի պատկան մարմիններից, այո, անհավասար մրցակցության մեջ ենք մենք հիմա գտնվում։ Բացի այդ, որ Արտակ Գալստյանն է կալանքի տակ, մեր ակտիվը, հա, որոնք որ հիմա կարային մեր հետ լինեին եւ մեր գործը ավելի հեշտ լիներ, եւ մենք բավականին անգամներով ավելի ուժեղ կլինեինք, ներկապային այդ քաղաքական հետապնդումների արդյունքում, եւ հիմա այն ոնց որ Արտակին չեն թողում, որ ոչ դեբատի մասնակցի, ոչ շփվի իր ընտրողների եւ սատարողների հետ, դա իհարկե անհավասար պայքար է։ Պարոն Ավակյան, հակադարձումը հետևյալն է, հա, որ Արտակ Գալստյանը արդեն անազատության մեջ էր, երբ ընտրությունները սկսեց մեկնարկել, այսպես ասած, առաջադրումների շրջանը, հիմա չէ՞ նա։ Ինչու հենց իրեն որոշեցիք, հա, առաջադրել քաղաքապետի թեկնածու, այսպես ասած, ակնհայտ լինելով, որ այսպիսի խնդիրներ ծագելու են։ Որպես հայ, որպես տղամարդ ես ասեմ, որ
առաջի հերթին ի սկզբանե հիմնելով հանրային կուսակցությունը եւ հանրագումարի ընտրությամբ առաջի համարը մեր նախագահ ընտրվել է Արտակ Գալստյանը։ Ներկապային ձեր հարցից ես զգում եմ, որ կա սենց ինչի նշեցի որպես ընկեր, որպես տղամարդ, եթե դու մի մարդու հետ գաղափարակից ես ու ինքը հիմա նեղության մեջ ա ու դու հասկանում ես, թե ինչի ա նեղության մեջ, ինչի ապրիլին փակեցին, ոչ թե հիմա, որտեղ հիմա դա ասեին արդեն բոլորը, որ ահա քաղ բանտարկյալը, նախապես դա արվեց, որ հենց ապրիլից էլ մեր ուժերը թուլացնեին, բայց ես ասեմ, որ մեր կուսակցությունը եւ մեր ակտիվը իր պոտենցիալը լրիվ մաքսիմալ աբարոտների վրա օգտագործում է, ես չեմ վախենա ասեմ, որ մենք պատրաստ ենք միջև մատորը վառի, հա, որովհետեւ մենք բարձր ռիսկային գոտում ենք գտնվում, իհարկե մենք դրսում ենք, բայց ռիսկ գոյություն ունի, որ նույն ձևի ինչ որ շինծու ինչ որ մի անձի գրած հայտարարությունով հնարավոր է մեզ էլ ինչ որ մի ձև մեր վերանն էլ փակեն, բայց մենք գնում ենք առաջ, ու մենք չենք գնում մեր համար, այլ մենք գնում ենք հայ ազգի համար։ Արդեն հայտնի է, որ սեպտեմբերի 14-ին տեղի ունենալու քաղաքապետի 14 թեկնածուների միջև բանավեճ, ինչպես եք վարվելու դուք, երբ Արտակ Գալստյանը փաստացի զրկված է այդ հնարավորությունից? Ճիշտն ասած, հիմա բանակցություններ են գնում եւ դիմումներ են գրում փաստաբանները, տարբեր ացաններ, թե քնչական, թե արդարադատության նախարարություն, թե դատախազություն, ներկապային ես չեմ կարող պատասխանեմ, քանի որ չունեմ վերջնական պատասխան, հնարավոր է մեզ թույլ տան, որ մենք կարողանանք Արտակ Գալստյանին կամ բերեն այդ ուղեկցող խմբով նարուշնիկներով ստուդիա, թե կուզ մենք դրան էլ ենք պատրաստ, ու ինքը բանավեճին մասնակցի այդ կարգավիճակով, կամ վիդեո զանգի միջոցով, ասենք ոնց որ անում են տարբեր լրատվամիջոցներ, միացնում են այլ երկրի իրանց աշխատողի հետ եւ շատ հանգիստ այդ բանավեճը կարա լինի։ Գլխավորը ես գիտեմ, որ դա ցանկությունն է եւ թույլ տվությունը վերևից։ Մեր մոտ հիմա տեսնում ենք, որ վերևից թույլ տվեցին կամ թույլ չտվեցին, պատվեր կա փակել, վերանը փակել, բացել, բացել։ Դա երևում է նրանից, որ Ալիևը նույն Արտակ Գալստյանի ձերբակալությունից օրեր առաջ ասեց, փակեք Հայաստանում այդ ռադիկալ ռևանշիստներին, դրանից հետո հաջորդեց Արտակ Գալստյանի կալանքը, իր ընտանիքի անդամները եւ այլն, չասեմ, բազմաթիվ անգամ տարբեր հարթակներից հնչելա դա։ Եվ որոշ ժամանակ հետո Ալիևը նորից հայտարարությամբ է դուրս գալիս եւ ասում է, որ Հայաստանում ռևանշիստները, չգիտեմ ոնց ասեմ, մեկ ուսացված են։ Եթե այնուամենայնիվ այս որևէ զիջման չգնան Արտակ Գալստյանի հարցում, որևէ մեկը ցուցակից այդ բանավեճին կմասնակցի, թե ոչ, բանավակյանն եք որոշում։ Բնականաբար մենք չենք թողի, որ մեր ընտրողը չլսի մեր խոսքը այդ կարևորագույն հանդիպմանը, երբ որ կգան այն կուսակցությունների առաջին դեմքերը, ովքեր որ գալու են եւ մարդկանց նույն բաները անընդհատ ասեն, այս 30 տարի տարբեր մարդկանց դեմքերով, բայց մենք գիտենք նրանց յետևում ով է կանգնած։ Իհարկե մեզնից մեկը կգա եւ կմասնակցի զուտ մեր ընտրողների համար։ Այսօր քաղաքապետի թեկնածուներից Նորայր Նորիկյանը հայտարարությամբ հանդես եկել, ասում է, անգամ ես պատրաստ եմ ինքնաբացարկ հայտնել, եկեք համախմբվենք կոնսենսուսային մի թեկնածուի շուրջ եւ այս իշխանությունը հեռացնենք։ Որն է ձեր դիրքորոշումը այս հարցում? Ճիշտ ասած չեմ ուզում քննարկեմ Նորիկյանի ասացը, բայց կասեմ սա, նույն Նորիկյանը եւ մնացած բոլոր կուսակցությունները մարտ ամսից լսում են մեր հայտարարությունը, որ մենք ձեռ ենք մեկնում, հենց միջակատով գնանք, դաշինք ստեղծենք, Մայիսյան դաշինք։ Մեզ միայն ձեռ մեկնեց Ալիանս կուսակցության ղեկավարը Ուրիխանյան Տիգրանը, եւ ներկապային մենք գնում ենք մեր կուսակցությունով, իրանք մեր կուսակցության հետ պատրաստում են կամ ընտրության։ Իսկ ինչ վերաբերում է այդ բարձրաձայն հայտարարությունների, դա երևի թե ինչ-որ դիվիդենդներ պետք է բերի, որը որ չեմ կարծում, չեմ էլ ուզում քննարկել այդ փաստը, բայց ես կարամ ասեմ ավելին, մենք մի հատ էլ հայտարարությամբ ենք հանդես եկել, որ սեպտեմբերի 14-ին ժամը 13:00-ին Էլիտ Պլազայում հրավիրում ենք բոլոր այն ուժերին, ովքեր որ իրենց համարում են,
opozițion ընդդիմադիր, որոնք կգան եւ կստորագրեն, որ իրանք շեմը հատելու դեպքում ոչ մի տարբերակով կոալիցիա չեն կազմի իշխող ուժի հետ։ Իդե տարբեր կոալիցիաների մասին արդեն խոսվում է քաղաքական թեկնածուների միջև, ընտրախախտումների եւ այլն գնալով ինտրիգը, այսպես ասած, ավելի լարվում է։ Դուք ինչպես կգնահատեք այս պայտրությամբ ընդհանուր, հա, Քարոզ արշավը։ Ընդհանուր ես նայում եմ Քարոզ արշավը նորմալ անցնում, adekvat անցնում ժողովրդի ընդունելությունը, հա, ճիշտ են ընդունում, ու ժողովրդը լավ էլ գիտի ով ով է այդ կոալիցիան էլ մի քիչ առաջ մենք խոսացինք թե ովքեր են կոալիցիա կազմել, նախկինում այս իշխանության մոտ աշխատող մարդիկ են կոալիցիա կազմել, թե ում աշկերտին են թող փչում, չգիտեմ, ու մեր համար առաջերթին մեր կուսակցության եւ մեր ընտրողների համար դա պարզ է եւ դա բան չի փոխելու։ Պարոն Ավագյան, ձեր նախընտրական ծրագրում ինչ որ մեգա նախագծեր չկան, հա, այսինքն մետրո, երիտասարդական պալատ, ճոպանուղի, ինչով է սա պայմանավորված, որ այսպես ասած ականջահաճո ինչ որ ծրագրեր չեք ներառել։ Ճիշտ ասած, մենք ի սկզբանե ասել ենք, որ մենք այդ նախընտրական ծրագիրը մեր համար ոչ թե ինչ որ մարքեթինգային քայլ է, որ մեր ընտրողներին կամ ինչ որ նոր մեզ լսողներին ասենք, գիտեք, ինչ մենք ինչ որ մեգա նախագծեր ունենք, դա մեր ճանապարհային քարտեզն է, թե ոնց ենք մենք աշխատելու, ինչ ենք անելու։ Իսկ այդ նախագծերը հիմա ինք կարծիքով Հայաստանը ու Երևանը պատրաստ չի նմանատիպ ինչ որ մետրո կառուցի կամ ինչ որ այլ լուրջ ծախսեր անի, նրա համար որ մենք այդ գումարները կարանք ուղենք այլ տեղ, օրինակ բանակ, օրինակ կարամ ասեմ այդ Snoop Dogg, որ երկի չեն վերում, կառավարությունը փող է հատկացրել 6 միլիոն Երևան քաղաքին, որ ինչ որ երկորում է ծախսվի այդ գումարը, կարային այդ գումարը ոչ թե հատկացնեին Երևանի ինչ որ երկիջ դար, այլ դրանով կահավորեին մեր դիրքերի ինչ որ մի քանակ, որ մենք ունենայինք ավելի մարտունակ ինչ որ մի հատվածում գոնե, բայց ես դա էլ չեմ տեսնում, ես տեսնում եմ տենդենս, որ մենք 44 օրյա այդ պատերազմից հետո, զոհերի քանակից հետո, հիմա օրական 2 զոհ ենք ունենում խաղաղ պայմաններում, ես ուզում եմ հասկանամ իսկ այդ հրամկազմը ինչի մասին է մտածում տվյալ զորամասերը եւ պաշտպանության նախարարությունում ինչ են մտածում, ինչ է կատարվում, ինչի համար է սա գնում, ուր մնաց մենք գայինք ինչ որ տենց մեգա նախագծեր ասենք, ես դրա համար ի սկզբանե շեշտել եմ, մենք գալիս ենք իշխանապողության համար, որ նույն Երևանցին հասկանա, որ եթե դու չես կարողանում հարց լուծել Երևանում կամ չես կարողանում հարց լուծել Հայաստանում, նույն բանակում ինչ որ մի զորամասում, ինչի մասին է խոսքը գնում։ Ինչ ունեք այս պահին ասելու ձեր ընտրողին։ Ես ունեմ ասելու, որ ինչքան հնարավոր է շատ եկեք, ժողովուրդ ջան, ընտրեք, ու շնորհակալություն եմ ուզում հայտնել համար 1 ընտրա քվեաթերթիկում, համար 1 ուսակցության սատարողներին, հանրային ձայնի բոլոր ունկնդիրներին, սատարողներին, աջակիցներին, բավականին շատ են, բոլորի շնորհակալություն եմ հայտնում։ Եվ պարոն Ավագյան, եկեք անկեղծ լինենք, հա, շատերը ասում են, որ Արտակ Գալստյանը այո, քաղբան տարկյալ է, այո, հանրային ձայնը ճիշտ է, բայց Վարդան Խոսկոկասյանը հայհոյում է, ինչ կասեք այս մասին։ Չեմ հերքի, իհարկե, դա փաստ է, բայց ես ուզում եմ հիշացնել, որ 18 թվականին ես ներկայ իշխանությունը, որ կա, ուներ ֆեյքերի բանակ, որոնք հայհոյում էին, անձնական ընտանիք էին մտնում ահռելի մեծ քանակությամբ եւ ավելի դաժան, քան հիմա հնչում է հանրային դատ ծրագրով, դագաղներ էին բերում, այնտեղ ինչ էին անում, ծաղկեփսակներ, այդ սև լենտաների վրա մարդկանց, իրականում հանրային ձայնը դա մեր ոնց որ հանրության ձայնն է, հա, մեր կարգախոսոնց հանրային ձայնը քո ձայնն է, դա բումերանգ էր, ինչ որ իրանք ստեղծեցին, դա հանրությունը Վարդան Ղուկասյանի բերանով ոնց որ վերադարձնում է, դրա համար այդ հարցին պետք է տես դիտել ու համապատասխան ձև է վերադարձնում, ոնց որ իրանք սկսել են, ոնց որ ասեցի, վաղը կլինի այլ իրականություն եւ այլ բառապաշար, ճիշտ եմ ես ասում։ Հիմնականում Վարդան Ղուկասյանը ունի նաեւ այլ եթերներ, որտեղ ընդհանրապես այդ չի օգտագործում նմանատիպ բառապաշար, այլ շատ կիրթ նորմալ եթերներ է լինում։
Եվ ուզում եմ ավելացնել, որ Վարդան Ղուկասյանի մասին, որ նման կարծիք կա ինչ-որ որոշ խավերի մոտ, երևի թե հենց այդ խոցված խավերի մոտ, որոնք որ նեղվում են հենց դրանից, իրական Վարդան Ղուկասյանը ոչ միայն հայհոյում է, այլ նրա շնորհիվ բազմաթիվ հարցեր են լուծվել, թե ֆինանսական, թե սոցիալական, կարամ օրինակ բերեմ Ջերմուկի հետ մեր պատերազմը սեպտեմբերյան, այդ ժամանակ շրջափակումից 11 զինվոր իր լսարանի միջոցով շրջափակումից դուրս բերվեց, հետո իր կոչը վաղավ նույն, որ որոշել էին չգիտեմ ով, չգիտեմ ինչի հիմա վրա, որ պետք է տեղից հայերը հեռանան, արցախցիները, իր կոչը վայրեցին տները, որպեսզի այդ տները բանցիկով նվեր չհանձնեն մեր թշնամիներին, իր կոչին լսեցին ոչ միայն, ու կոչը ոնց էր հնչում, առաջի տուն վարող ենք, տալիս ենք տուն Հայաստանում, իր կոչին հետևեցին երեք ընտանիք, եւ մենք հատուցեցինք իրանց բնակարան, գնացինք, իհարկե մեր աջակցողները այդ պահին մեզ մենակ չթողեցին, եւ մենք կարողացանք հատուցենք այդ մարդկանց, դրանից հետո Սուրմալուի դեպք ենք ունեցել, որ ոչ մեկ չէր քննարկում, այդ մարդկանց այդ զոհերի ընտանիքներին ոչ մեկ չէր ուզում հետները շփվել. Մենք առաջինն էինք ու ոնց հասկացա վերջինը, որ մարդկանց հետ հանդիպեցինք, խոսեցինք, որոշակի գումարային աջակցություն հայտնեցինք. Կարամ նշեմ նաև բարձր այդպես հնչեղություն ունեցող գործի մասին, որը էլի բացահայտեց Վարդան Ղուկասյանը. Դա այդ մանկապղծության դեպքը։ Չէ, մանկապղծության դեպքը, հա, այս վերջում էլ մանկապղծության դեպքը, որ 24 ժամ կթավովա ոստիկանությանը դիմեցին, այդ կնոջը ձերբակալեցին, բայց ես ուրիշ դեպքի մասին էի ուզում ասել, այդ $27 միլիոն մասին էի ուզում հիշացնել, այդ Դավիթ Տոնոյան, որ հիմա էլ քննվում է այդ գործը։ Նաև ուզում եմ ասել, որ կան նաև բազմաթիվ հարցեր, որոնք կապված չեն սոցիալական, այլ նաև հայկական ավանդական հարցերն են, որը որ օրինակ մեր Արմեն Ջիգարխանյանի գերեզմանը Ռուսաստանում գտնվում էր անմխիթար վիճակում, էլի մեր միջոցներով, մեր ընկերների միջոցներով այդ հարցը լուծվեց, ցեղասպանագետի գերեզմանը, որը գտնվում էր Սովետաշենի Պանթեոնում, անմխիթար վիճակում էր, այդ հարցն է լուծվեց, նույն Կարեն Սերոփիչի մեր շատ հարգված անձնավորություն, որը շատ ազգային արժեքներ բարձրապահ է նույն սովետի ժամանակ, իր արձանի մասին ինչ-որ քար էր դրած, ինչ-որ այգու մեջտեղ է, հետո կամաց այդ քարը գնացել ընկել էր ստվերի մեջ, ծառերի չէին էլ իմանում, այդ հարցը բարձրաձայնվեց նույն իր մեթոդներով, հա, էլի ասեմ, բայց հիմա մենք տեսնում ենք, որ հարցի լուծումը եղավ եւ այդ արձանը հիմա տեղադրվել է եւ բարեկարգվում է արդեն այնտեղ, որտեղ պետք է լիներ։ Այսքանը կասեի Վարդան Ղուկասյանի մասին։ Պարոն Ղուկասյան, իսկ Արտակ Գալստյանը ինչ տրամադրվածություն ունի, հա, հնարավորություն ունեցել եք հանդիպելու իրեն եւ իհարկե մեզ այս ժամանակահատվածում միայն թույլատրելին հանդիպելնա, նույն ձեւի Արտակը իրան ոնց ի սկզբանե եղել է հայեցի ու Հայաստանի համար անկոտրում կամքի ուժը ավելի ասենց մեզ տենալուց ասում է առաջ այս արեք ու կարգադրություններ, քննարկումներ, միայն դրականը կարամ ասեմ, որ այս ձերբակալությունը երևի թե ավելի շատ վնաս հասցրեց պատվիրատուներին, քան հակառակը։ Շնորհակալություն։ Հաջողություն։